Սոֆի Դևոյան կարծերը Սուրբ Սարգի զորավարի հիշատակության օրը որոշել են նշանավորել գեղեցիկ ֆոտոշարքով։ Ընտրյալի հետ նոր լուսանկարներ են հրապարակել Instagram-ի էջում։ Ցանկանում եմ այս սիրառատ լուսանկարով շնորհավորել ձեր տոնը, մաղթելով սեր ու օրհնություն ֆոտոշարքինքից, գրել է Սոֆի։ Նա նաև պարզաբանել է, որ լուսանկարները հարսանեկան չեն։ Չենք ամուսնացել, ընդամենը թեմատիկ նկարներ են, պարզաբանել է նա։ Հիշեցնենք, որ առաջին անգամ է, որ Սոֆին չի թաքցրել ընտրյալի դեմքը։